երրորդ հանրապետությունը, Հայաստանի երրորդ հանրապետությունը փաստացի այլևս գոյություն չունի Նիկոլ Փաշինյանի ջանքերի արդյունքում, այն արդեն չկա, փաստացի վերացած է։ Ինչու՞, որովհետև ի վերջո ինչ էր երրորդ հանրապետությունը, դա Հայաստանի անկախացումն էր Խորհրդային Միությունից, խորհրդային սահմաններով, որից հետո Հայաստանը ներքաշվեց պարտադրված պատերազմի մեջ, հաղթեց, կարողացավ հասնել նրան, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ոչ միայն հայկական մնաց, այլև տարածքներ գրավեց և փաստացի ապահովեց մոտ 12,000 քառակուսի կիլոմետր կենսատարածք։ Դրանից հետո Հայաստանը կարողացավ ապահովել, որ այնտեղ հռչակվի հայկական պետություն, երկրորդ պետությունը, այդ պետությունը փաստացի ճանաչվեց հակամարտության լիարժեք կողմ, միջազգային հանրությունը ընդունեց այդ չճանաչված պետության ինքնորոշման իրավունքը և այլն։ Հայաստանն էլ դրա անվտանգության երաշխավորն էր։ Ահա մեծ հաշվով դա էր երրորդ հանրապետությունը, հիմնական չափորոշիչները դրանք էին։